Յուրաքանչյուր մտածող մարդ, հատկապես պատերազմից հետո, մեր դժբախտությունների գլխավոր պատճառներից միանշանակ կնշի կրթությունը։ Մարդու ծնունդից մինչև նրա մահ ուսուցման գործընթացը կյանքի անբաժանելի մասն է։ Արժեքները, համոզմունքները, սկզբունքները, գիտելիքները, հմտությունները, որոնք մենք ձեռք ենք բերում, որոշիչ են նրանում, թե ով ենք մենք, ով կարող ենք դառնալ, ինչպիսի կյանքով ենք ապրում եւ որ ամենակարևորն է, ինչպես ենք ապրելու ապագայում։ Ուսուցման գործընթացի որոշակի մասը ստանձնում է պետությունը, մի մասը մեր ծնողները, մյուս մասը հասարակությունը, իսկ մի մասն էլ որոշ մասնավոր կրթական ծրագրեր, որոնց մենք կարող ենք մասնակցել մեր ողջ կյանքի ընթացքում։ Պահանջները դեպի կրթությունը շատ իջավ եւ շատ մարդիկ կարողացան շատ հեշտ փող աշխատել։ Կրթությունը չի կարող դիտարկվել միայն դասարանային համակարգով։ Չգիտենք, ռեալ ինչ է կատարում երկրում։ Հայաստանում մեծահասակները չեն սովորում։ Առաջիկա ամիսների ընթացքում շարունակական թողարկումների շրջանում մենք կխոսենք կրթության ոլորտի ինչպես հայ, այնպես էլ միջազգային մեծաթիվ փորձագետների հետ, ոչ թե մեղավորներ գտնելու կամ ինչ-որ մեկի վրա մատ թափ տալու, այլ ախտորոշելու մեր ներկա իրավիճակը, բացահայտելու ապագա հիմնական հնարավորությունները եւ նախաձեռնելու կարևոր քննարկում հայ հասարակության շրջանում։ Այս թողարկման վրա աշխատել է մեծ թիմ։ Մենք դա անում ենք Future Armenia-ի նախաձեռնության հետ համատեղ եւ մեր հիմնական խնդիրն է վերադարձնել կրթված, մտածող, գիտելիքի եւ սովորելու հանդեպ ձգտում ունեցող մարդու նորաձև լինելը։ Սկսենք այն հարցից, որ տալիս ենք բոլոր մեր հյուրերին։ Մի նախադասությամբ կամ երկու նախադասությամբ կարաս բացատրես ինչ է կրթությունը։ Դե կա կլասիկ սահմանում, ասում եմ, կրթությունը այն է, ինչ մնում է, երբ որ մոռանում ես, թե ոնց ենք ես սովորացրել։ Կրթությունը իմ կարծիքով մարդու հնարավորությունն է կատարելագործվելու եւ դառնալու իր լավագույն տարբերակը։ Կրթությունը դա համակարգ է, միջոց է, մշակութային բաղադրիչն է մարդու տեսակի, որի շնորհիվ հաջորդ սերնդին փոխանցվում են արժեքները այն նպատակով, որպես այդ սերունդը ավելի երջանիկ ապրի։ Կրթությունը դա սովորելու գործընթաց է, որի ընթացքում ձեռք է բերվում անձի գիտելիքները, կարողությունները, հմտությունները, арժեքներն է ձևավորվում։ Բոլոր հյուրերն են ասում, На мой взгляд, в образовании это вообще формирование личности, формирование мировоззрения. Կրթությունը, եթե երկու նախադասությամբ տարբեր մոտեցմամբ, առաջինը, եթե զուտ կրթության, կրթական գիտության տեսանկյունից ես, դա վարքի փոփոխություն է, եթե մի քիչ ավելի ռոմանտիկ ձևակերպելու լինես, դա կյանքի փոփոխություն է։ Ուզում եմ սկսենք նրանից, որ մի քիչ քննարկենք կրթությունը Հայաստանում եւ մեր հնարավորությունները, ինչ որ մենք ունենք կամ այն ինչ որ մենք հələ որ չենք ոնց որ տենց լավ տեսնում։ Այսօրվա դրությամբ McKinsey ու Հայաստան 2041 հիմնադրամի համատեղ հետազոտության հիման վրա մենք կարանք տեսնենք, որ բուհերի քանակը մեր քշնչին վրա, հա, ոնց որ ստացվում է ամենաշատը բոլոր երկրներից, որ հետազոտվել է։ Այո, Աշխարհում, հա, ոչ թե մեր ռեգիոնում։ Այսինքն ինչ է դա նշանակում, որ մենք ուղղակի այդ հետազոտությունը ոչ մեկ չի ծանոթանում, որ մի հատ հասկանա, կամ մենք լավ բիզնես ենք սարքել բուհերից, այդ բիզնեսը մեզ ձեռ է տալի։ Որն է դրա խնդիրը։ Շատ կարևոր հարց է։ Նրա պատասխանը ավելի պետք է ուսումնասիրի, որտեղ միակ պատճառ չի։ Ես վստահ եմ պատճառներից մեկը դա է, որ սովետական միության ժամանակ դա մեծ հարց էր գյուղերում ապրող ծնողների համար, ոնց իրաց երեխեքը ստանան բարձրագույն կրթությունը եւ դա այդ պրեստիժը, որ ասում էին, պետք է մեր երեխեքից բարձրագույն ավարտել, իներցիայով անցավ եւ նոր Հայաստանի ժամանակաշրջանի վրա։ Երկրորդը, որ իսկապես քանդվեց սովետական սիստեման եւ պահանջները դեպի կրթությունը շատ իջավ եւ շատ մարդիկ կարողացան շատ հեշտ փող աշխատել եւ տեսան, որ կա պահանջ, միակ առաջարկեցին հնարավորություն մարդկանց ստանալ ոչ թե գիտելիք, այլ ստանալ դիպլոմ, որ իրանց հնարավորություն իրանց լավ զգան, բայց չմոռանանք եւ որ դա միջոց էր բանակ չգնալու համար եւ դա էլ է շատ կարեւոր ինչ է Հայաստանում այդքան
բան ստեղծվեց։ Միջով ինչ որ թիվ դա միջոց էր։ Երրորդը ի վերջո մենք ունենք ինչ որ ունենք սովետական միությունից կանդորից հետո գաղափարապես մենք ինչ կրթություն ենք ունենում, ինչը պիտի պահենք, ինչ չպիտի պահենք, չի կատարվել եւ մենք շարունակում ենք պատրաստել շատ մեծ քանակությամբ ուսանողներ առանց հասկանալու դե ինչի համար է պետք, բայց որտեվ դա արդեն կար, իներցիան շարունակվում է։ Հենց այդ նույն հետազոտության մեջ կարելի է շատ լավ տեսնել, որ մենք ասենք հումանիտար մասնագիտություններում պատրաստում ենք ահռելի քանակով ուսանողներ, ոնց որ այդ շրջանավարտները դուրս են գալիս շուկա, ու շուկայում պահանջարկը այդ ուսանողների կտրուկ ուրիշ ձև է, այսինքն այնտեղ STEM մասնագիտությունների է, կարելի ասել շրջանավարտների պահանջարկը շատ մեծ է, իսկ հումանիտարներին արդեն ոնց որ պետք չի շուկային, բայց այդ ոնց որ այդ կարելիացանել չկա։ Էդի հետազոտությունների պակասն է։ Մենք չունենք ռազմավարություն կրթության շուրջը, որի շուրջ շատ անգամ քննարկումներ եղել են, բայց ոչ մի անգամ վերջնականապես ինչ ձևի բարձրագույն կրթություն մենք ուզում ենք տանք մեր ժողովրդին եւ ինչ պահանջներ կան, ոչ թե այսօրվա օրվա, այլ 5-10 տարի հետո դա չի եղել որպես ծրագիր որոշված։ Ըստ ձեզ, որոնք են Հայաստանի կրթական համակարգի այսօրվա դրությամբ 3 գլխավոր խնդիրները։ Առաջին խնդիրը այն է, որ Հայաստանում կրթությունը իմաստազրկված է։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ ֆորմալ կրթությունը, որը իրականացվում է դպրոցներում, համալսարաններում, քոլեջներում, աշակերտների եւ ուսանողների համար այդքան էլ հասկանալի չէ եւ այդքան էլ օգտակար չէ։ Երեխաները եւ ուսանողները անդադ այդ հարցը տալիս են, ինչու ենք մենք սա սովորում, ինչ է մեզ սա տալու։ Չեն հասկանում ինչի համար են իրենք սովորում։ Այո, եւ բացի այդ, երեխաները եւ ուսանողները գտել են սովորելու նոր աղբյուրներ։ Այնպես չի, որ այսօրվա երեխաները եւ ուսանողները չեն սովորում։ Իմ հանդիպումները աշակերտները եւ ուսանողները ցույց են տալիս, որ շատ դեպքերում իրենք այնպիսի բաներ գիտեն, որոնց մասին մենք փոքր ժամանակ երազեինք։ Անհնար էր, որ դա իմանայինք, բայց հիմա իրենք գիտեն։ Որտեղից գիտեն։ Գիտեն YouTube-ից, ինտերնետից, ոչ ֆորմալ կրթական համակարգից, որտեղ շատերը տարբեր խմբակների են գնում, խմբերի մեջ են տարբեր, այսինքն այն կարծիքը, որ երեխաները այսօր չեն սովորում կամ ուսանողները, իմ կարծիքով մի փոքր սխալ կարծիք է։ Իրենք սովորում են, լավ սովորում են, բայց քիչ են սովորում դպրոցից ու համալսարանից։ Սա մեր գլխավոր խնդիրն է։ Դպրոցներն ու համալսարանները այսօր ունեն մրցակիցներ։ Ոնց առաջացավ Armenian Code Academy գաղափարը, ինչից ստեղծվեց։ Այն ինչը մենք այն ժամանակ մշակում ենք, մենք մի քիչ առաջ ընկանք շուկայից եւ մենք ամեն ինչ մշակում ենք որպես B2B բիզնես։ Մեր նպատակը այն էր, որ մենք օգնենք խոշոր կազմակերպություններին եւ ոչ խոշոր ստարտափերին, օրինակ տեխնոլոգիաների ոլորտի, որոնք շատ ավելի հեշտ ու արագ գտնեն նոր մասնագետներ, որտեղ այդ խնդիրը արդեն կամաց ծնվում էր։ Այդ որ թիվն էր։ 15։ Բայց մի քիչ առաջ ընկանք շուկայից, որովհետև դեռ պատրաստ չէր շուկան այդ քանակի ջունիորների վերցնել աշխատանքի եւ աճեցնել, բոլորը փնտրում էին միայն փորձառու մասնագետներ։ Հիմա նույն խնդիրը կա, բայց ավելի հասուն է աշխատաշուկան եւ շատ կազմակերպություններ համընդունում են փորձնակների, ինտերների, համել իրանք իրենց սեփական ծրագրեր ունեն։ Այս տարի ACA ավարտելու է կարելի ասել 2 անգամ ավել մասնագետ, քան բոլոր Հայաստանի բուհերում տեխնոլոգիական մաթեմատիկայի եւ կիրառական մաթեմատիկայի computer science-ի ուղղություններով։ Այդ ինչ թիվ է։ Դա 3-ից 4000 շրջանավարտ է։ Բայց պետք է հաշվի առնել, որ այդ համեմատությունը երևի այդքան կոռեկտ չի, որովհետեւ ոչ բոլորն ենք մենք որպես մասնագետ ներկայացնում։ Շատերը գալիս են
ինչ որ introduction կուրսերի սկսնակ որպես ծանոթանալու համար մենք չենք կարող ասել որ կարելի է այդ երկու մարդկանց համեմատել ինքը մասնագետինք ուղղակի հասկանում է այդ ինչ մասնագիտություն է այո եթե մենք իրանց չվերցնենք եթե վերցնենք նրանց ով ամբողջ ցիկլը անցել է 1000-ից ավել մարդ է բայց ամեն դեպքում իրանցից 80%-ն է մոտավորապես այդ ոլորտում աշխատանք գտնում կամ վերապրոֆիլավորվում եւ ցավոք սրտի մեր մշակույթը ընդհանուր չի աջակցում դպրոցներին եւ համալսարաններին ես այն կարծիքին եմ որ խորհրդային տարիներին կրթությունը լավ վիճակում էր որովհետեւ խորհրդային տարիների հեռուստատեսությունը կառավարման համակարգը աջակցում էին դպրոցին տեսեք խորհրդային տարիներին դու չէիր կարող բարձրաստիճան պաշտոնյա դառնալ եթե բոլոր աստիճաններով չէիր անցել Իսկ դա ինչ էր նշանակում, երբ կարող էիր դու անցնել, երբ որ ունեիր կրթական բարձր ցենզ։ Հիմա դա պարտադիր չէ։ Դուք կարող եք, ասենք, կիսատ-պռատ, եթե նայեք դուք շատ պաշտոնյաների կենսագրություններ, կտեսնեք, որ իրենք պաշտոնը ստանալուց հետո են համալսարանում սովորել։ Կամ ինչ-որ անհասկանալի տեղեր են սովորել։ Այսինքն հիմա այդ իմաստով նաև կրթությունը արժեզրկվել է։ Եվ միջավայրը չի աջակցում եւ դպրոցի ուսուցչի կամ դասախոսի համար շատ դժվար է երեխաներին ասել սովորեք, որովհետեւ երեխան իրական կյանքում տեսնում է բազմաթիվ օրինակներ։ Սա ես կհամարեի մեր առաջին խնդիրը, որ Այսինքն երեխան տեսնում է, որ անպայման չի կրթություն ունենալ, որ լավ ապրել։ Այո, եւ անպայման չի, որ դպրոցի տված դասերը լավ սովորես, հա, կարող ես այլ տեղերից սովորելով էլ առաջ գնալ։ Լայք դրեք, եթե ցանկանում եք, որ մենք պատրաստենք նման տեսանյութեր եւ անպայման գրեք մեկնաբանություն մրցույթին մասնակցելու համար։ Գրեք հայկական կրթական նախագծի մասին, որի մասին բոլորը պետք է իմանան։ Գրեք ռացիոնալ, պատճառաբանված, թե ինչու եք այդպես կարծում։ Ամենահետաքրքիր մեկնաբանությունը մեր կողմից կստանա $50, իսկ եթե այս տեսանյութը ռեպոստ անեք եւ գրեք ձեր մեկնաբանությունը RIPAD2 hashtag-ով, ապա կկարողանաք մասնակցել $100 խաղարկությանը։ Գնում ենք առաջ։ Ինչ գործունեություն է ծավալում դասավանդիր Հայաստանը, ինչ նպատակին է ոնց որ ծառայում եւ ընդհանրապես ինչից է սկսվել այս ամեն ինչը։ Ծրագրի տեսլականը ցանկացած երեխայի անկախ իր սոցիալ-տնտեսական վիճակից եւ անկախ նրանից թե որտեղ է ինքը ծնվել, ապահովել կրթության հասանելիության հնարավորություն։ Այդ տեսլականին հասնելու համար ներգրավում ենք ծրագիր երիտասարդ եւ ոչ միայն երիտասարդ նաեւ, բայց մեծ ձգտում ունեցող այն մարդկանց, ովքեր տեսնում են փոփոխությունները կրթության միջոցով։ Նրանց տեղակայում ենք մեր այն համայնքներում, որտեղ կա ուսուցչի կարիք, նրանք դասավանդում են 2 տարի այդ համայնքներում, բայց միևնույն ժամանակ անցնում են մեր առաջնորդության զարգացման ծրագրով։ Դասավանդումից զատ յուրաքանչյուր ուսուցիչ իրականացնում է նաև համայնքային զարգացման ծրագրեր, որոնք իրականացվում են աշակերտների ուղղորդմամբ։ Լավ, եկեք քանի բավական չի սարսակալել, frozen to the death։ Duel. Which media do you work for? It's a YouTube channel, Repatriarch. I don't have hairs. Մենք հիմա գտնվում ենք Ծավ գյուղում, բավականին երկար ենք այդտեղ գալիս Կապանից, մոտավորապես մի ժամ։ Այս գյուղը ոնց որ պատերազմից հետո դարել է սահմանամերձ, եւ այսօր մենք ծանոթացանք Պալոմեի հետ, ինչն էր պատճառը, որ դու եկար Իսպանիայից Հայաստան, ու հենց Ծավ գյուղ ամենավերջի գյուղն է, որ այս ճանապարհի վրա կա։ Ես արդեն 3 տարի ապրում եմ Հայաստանում, էսա իմ 3 տարիք։ Առաջի որ եկել ենք, ես եկել եմ, որովհետև իմ ամուսինը հայ է։ Հա։ Միքայել։ Հա, Միքայել։ Նա էլի Իսպանիայի ապրում է, մենք ծանոթացել ենք այնտեղ, հետո ասել է ես ուզում եմ գնամ Հայաստան, ես մտածել եմ, եկել եմ Հայաստանում ու մենք գնացել ենք Տանցավեր գյուղ։ Այսինքն Կապան մի քիչ ուրիշ կողմ, էլի Սյունիքում։ Այնտեղ 3 տարի ապրել ենք, հետո որոշել եմ, որ դասավանդի Հայաստանում
մեջի կասխատեմ ու դասավանդը Հայաստանում ասելա լավ Սյունիք մեջի ծավ գյուղ կա այսինքն տանցավեր չի դառնում որովհետև շատ փոքր երեխաներ 7 երեխաներ տանցավերում Հա, հիմա այնտեղ 7 երեխաներ, դրա համար այնտեղ չեն կարող անեն, դրա համար ստեղ եք եկել։ Հա, այսինքն նոր փոխել եմ այստեղ, բայց արդեն 3 տարի ապրում եմ Սյունիքում։ Հա, okay։ Իսկ Իսպանիա որտեղ է ապրում։ In the south, Andalusia. Okay։ Yes։ Իսկ այնտեղ ինչով եք զբաղվում, էլի կրթությունով։ Ես լեսուներ սովորել եմ անգլերեն եւ չիներեն ու 2 տարի գնացել եմ Չինաստան։ Չինաստանում պրծել եմ մաստեր սովորել եմ Չինաստանում ու նոր եկել եմ Հայաստանում։ Այսինքն փոխել են 14 միլիոն հոգի քաղաքի Չինաստանում գուխան ապրել եմ ու եկել եմ տանցավեր 14 միլիոն քաղաքում արդեն մարդկանցից երևի դժգոհում էր դրա համար եկար Հա փոքր գյուղ 100 մարդիկ գյուղում սենց փոխել Իսկ ինչ տպավորություններ կա գյուղից ոնց է ստեղ կյանքը ընթանում հետաքրքիր է ինչ է կանում որ հետաքրքիր լինի Ինչ է կանում ամեն ինչ անում ենք այսինքն ամեն ինչ դու պետք է սովորես ու դու անում ես չկա որ there is no electrician there is no plumber այսինքն ամեն ինչ դու անում ես there is no electricity No electricity կա այսինքն մարդիկ որ electricity սարքում է այսինքն դու չես կարաս մի հոգի սանգում ես ու ասեմ արի ինձ էսա սարքի էսա դու ամեն ինչ պետք է հա դու ամեն ինչ պետք է սովորես այսինքն մենք որ մեծ քաղաք ապրում ենք ամեն ինչ մոռանում ենք ու մենակ պետք է սանգեն ու մի բան լուծում է այսինքն մարդ լուծում է այստեղ ամեն ինչ դու պետք է լուծես հետո շատ իմ համար շատ կարևոր է ուտելիք այսինքն որտեղից է գալիս ուտելիք որ մենք ուտում ենք այսինքն քաղաքում այլի sustainable չի ինձ մեծ երազանք որ ես sustainable ապրեմ ու գյուղում կարաս sense բան անես այսինքն ուտում ես ինչ կա այսինքն սեմերոք մենակ կարտոֆի ուտում ես որովհետև մենակ կարտոֆի կա հետո գարուն գալիս է ու կարաս ջինգալոխած ուտես այստեղ էլի ջինգալոխած ջինգալոխած եք ուտում այստեղ հա ու sense seasonal ուտում ես ու ավելի sustainable Հա, այն հետաքրքիր է որ sustainable կարաս ապրես այստեղ իրոք։ Իսկ ստեղ արդեն ինչքան ժամանակ ես հենց ծավում։ Մինչև since սեպտեմբերի 1, այսինքն մի ամիս, հա։ Նոր եկել ես։ Հա, նոր եկել եմ, բայց յուղը կյանքի մոտավորապես նույնն է, տանցավեր կամ ծավում։ Իսկ ինչ ես դասավանդում Հայաստանում։ Անգլերեն։ Անգլերեն։ Հա, անգլերեն։ Իսկ բացի անգլերենից ասցին որ ինչ որ մենք պետք է հա համանքային ծրագրեր կրենք ու develop leadership skills in the children։ Հա, հենց երեխեքի հետ, այսինքն երեխաները պետք է այդ ծրագիրը քո հետ համատեղ գրեն, արդեն որոշել եք ինչ արնելու այդ ծրագիրը։ Չէ, մենք պետք է փոքր քայլը անենք, այսինքն առաջի մենք մտածում եմ կարևոր հարցն է, այսինքն ոնց կարանք մեր համանքային ավելի sustainable լինի, կամ ոնց կարանք մաքրեն, այսինքն հարցն է գրում ենք, հետո լուծում ենք, մտածում, այսինքն փոքր քայլը։ Հիմա այդ հարցերը չեք գրել։ Չէ, այսօր առաջի օրա։ Այսօր առաջի օրա։ Այսօր ես բացատրել եմ որ մենք ծրագրի կրում ենք։ Նրանք ասել են որ ամացային են, նրանք ուզում են գրենք ու մինչև նոյեմբերի 5 մենակ մի ամիս ունենք որ ամեն ինչ որոշենք, ինչ է կանում այստեղ։ Կարծում եմ առաջինը կրթության ընկալումը պիտի փոխվի, ձևավորվի կրթության նկատմամբ ճիշտ մոտեցում, հա։ Մենք դիտարկում ենք որ կրթությունը սկսում է ինչ-որ տարիքում եւ ավարտվում է ինչ-որ տարիքում կամ կրթությունը միայն դպրոցում է տեղի ունենում։ Մի խոսքով, այնպիսի բաներ են, որոնք մենք առաջ են գնում տարբեր մեր կենցաղային, հա, կյանքում, տարբեր նպատակներ ենք դնում այդ ֆոնում, բայց կրթության վերաբերյալ նույն ենք մտածում ինչ որ սրանից երևի 100 տարի առաջ, որ դասարանը նույն տեսքն ուներ կամ ուսուցիչը տալիս էր գիտելիք, աշակերտները սերտում են եւ այլն։ Սա շատ կարեւոր մի բան է, որ կրթությունը չի կարող դիտարկվել միայն դասարանային համակարգով կամ 7-ից 12-րդ դասարան 7 տարեկանից մինչև 18 տարեկանը կամ չգիտեմ, այսպես։ Սա չի կրթությունը։ Այդտեղից է բխում, որ երեխաների մոտ աստիճանաբար հետ է գնում երևակայությունը, երազելու ունակությունը, ձգտումները, ոգևորությունը, այսինքն մենք տանում ենք երեխային դպրոց, կտրում ենք իրեն իր խաղից, որտեղ ինքը ազատ էր, ինչպես ուզում խաղում էր, հա, չկար այնպիսի բան, որ
խաղը նույնպես զարգացման ձև է կրթության նաև։ Հիմա գալիս ենք մի կետի, որ դնում ենք ինչ-որ կաղապարի մեջ, որ դու կրթություն ես ստանում, իսկ կրթություն նշանակում է այսպես պետք է անել։ Այ դա պետք է կոտրվի, այդ կարծրատիպը պետք է կոտրվի։ Կրթությունը պիտի ավելի լայն լինի, քան միայն այդ գիտելիքի փոխանցումը։ Այդ ժամանակ արդեն երեխայի, ծնողի կողմից կարևոր չի լինի, թե ինչ է ստացել աշակերտը որպես գնահատական։ Հիմա արվեց այդ հետազոտությունը, ոնց որ Հայաստան 2041 հիմնադրամի ու McKinsey-ի հետազոտությունը, ես եղել եմ քննարկումին, որտեղ որ էկոնոմիկայի նախարարն էր կարծեմ մասնակցում եւ բավականին շատ մարդ կար այդ պրեզենտացիայի ժամանակ, ինչ որ ձև կա այդ կապը կառավարության կամ պետական մարմինների հետ, որ իրանք ինչ որ մի ձև օգտագործեն այդ հետազոտությունը, որ կարողանան ֆակտերի, փաստերի վրա հիմնվեն, երբ որ որոշումներ են կայացնում։ Դու լավ հիշում ես, մենք մոտ 15 կետից ապագա հայկականի մեջ 15-րդը որ մենք պիտի որոշումներ կայացնենք հիմնված փաստերի վրա, ոչ թե մեր երազանքների վրա։ Ես վստահ եմ, որ դա միակ ճիշտ ճանապարհն է։ Մենք մեր կողմից ամեն ինչ անելու ենք, որ կառավարությունը օգտվի այն ինչ որ արված է եւ կարողանանք քննարկենք իրանց հետ միասին տարբեր բաց եւ փակ հանդիպումների ժամանակ։ Երևի տարբերությունը առաջվա էտապի հետ մենակ լինելն է, որ հիմա ավելի ինձ թվում է պետքա բաց եւ առանց վախենալու խնդիրների մասին խոսել եւ դա պետք է դառնա համահայկական հասարակության հարցից մեկը, որը մենք պիտի ընդունենք։ Ես դա օրինակը բերում եմ եւ գնորից կբերեմ հագես մեր հանդիպման ժամանակ։ Երբ որ մենք նստած ենք սեղանի շուրջ եւ տնօրինից մեկը ասում է ես իմ աղջկաս ծննդյան օրը նվեր եմ արել կարմիր դիպլոմ առել եմ։ Դա խնդիրը մենակ կառավարության մեջ չի, որ կառավարությունը պիտի արգելի այդ բուղը կամ պիտի բռնի, ով որ այդպես բան արել է։ Այդ մարդ հանելու ժամանակ պիտի հասկանա, որ ինքը ինչ որ արել է, անընդունել է։ Հասարակությունը իր կողքը պիտի ասի, որ դու սխալ բան ես արել, եւ ի վերջով ինքը պիտի չուզենա այդ բան ասի, ու զգա դա ամոթ է։ Դրա համար բացի կառավարության որոշումներից, որ ինչն է կարելի, ինչն է չի կարելի, եթե մենք հասարակության մեջ նորից հետ չբերենք հարգանքը դեպի գիտելիքը, հարգանքը դեպի ուսուցիչը, նոր պահանջները կրթության հետ համակարգին, անընդունությունը այդտենց դիպլոմի, որ ոչ մեկին պետք չէ, այլ գիտելիքների նկատմամբ։ Ամենագլխավոր մենք պիտի ջարդենք այն մոտեցումը, որ եղավ 90-ական թվականներին, որ եթե դու խելոքից ու հարուստ չես։ Եվ դա շատ լուրջ խնդիր է, դա խնդիր է ավելի խորքային, քան թե ուղղակի մի տասնյակ բուհեր փակենք կամ ինչ-որ բան։ Բայց հասարակության պատասխանատվությունը, պարզ է, այսինքն այդ որ հասարակությունը ինչ-որ ստերեոտիպներով ապրում կամ այն ինչ-որ իր մոտ ընդունելի է, այն ինչ-որ կարելի ասել նորմալ աշխարհում անընդունելի բաներ են, այդ նույն դիպլոմ առնելը, այդ դրանք իմ համար պարզ են։ Բայց այդտեղ նաև կա ոնց որ պետության պատասխանատվությունը, եւ երբ որ մենք թվերի մասին ենք խոսում, օրինակ ունենալ այդքան չափով բուհերը, ինքը ուղղակի վտանգավոր է պետության համար այն առումով, որ մարդիկ գնում են 5 տարի ժամանակ են այնտեղ ծախսում, ոչ մի բան չեն ստանում, մի բան էլ դեգրադացվում են այնտեղ, ու ով պետք է, ես հիմա հասարակության մասն եմ, բայց ես պետք է որոշումը կայացնեմ, որ մենք այդքան բուհ պետք է չունենանք, այդքան ռեսուրս պետք է այդտեղ չծախսվի, այդքան մարդ պետք է չգնա իր ապագան կործանի այդ բուհի պատճառով, թե ով պետք է այդ որոշումը կայացնի։ Այդ որոշումը կայացնում է վերջով կառավարությունը, բայց կառավարությունը որոշումը կայացնում նայելով եւ ժողովրդի վերաբերմունքը եւ ժողովրդի ընդհանուր մոտեցումը։ Դրա համար ես համաձայն եմ քո հետ, բայց մյուս կողմից ասում եմ դա տենց չի, մենակ կառավարությունը ամենալավ օրենք ընդունելով դա չի որոշում այդ հարցի խնդիրը։ Օրինակ մենք կարանք անverջ խոսանք աբորտի թույլտվությունը կամ արգելության լավ ու վատ կողմերը, բայց այդ խնդիրը հասարակությունը պետք է։ Հասարակությունն է պիտի ընդունի կամ չունի ոտ։ Հիմա ես կառանձնացնեի 3 ոլորտ, որտեղ որ լուրջ, այսպես ասած, ինտերվենցիաների կարիք կա։ Մեկը դա կրթության մեջ հետազոտությունների ոլորտն է, որտեղ մենք մեզ չենք ճանաչում, չգիտենք ռեալ ինչ է կատարվում երկրում կրթական ու կրթության հետ կապ ունեցող տարբեր ենթավոլորտներում, ինչ որակի, ինչ
մակարդակի ուրեմն ռեսուրսներ ունենք։ Երկրորդը այդ կառավարչական կարողությունների զարգացումն է, ընդ որում եւ հանրակրթության եւ բուհական կրթության մեջ։ Երրորդը դա արդեն մանկավարժական մեթոդական առումով լավ զինված կադրերի պատրաստման հարցն է։ Յուրաքանչյուր ինտերվենցիա ինքը 3 ուղղությամբ պետք է աշխատի, հակառակ դեպքում այդ փոփոխությունը սկսում է իր առանցքի շուրջ պտտվել կամ ուղղակի ընկնում է գետին։ Օրինակ, եթե խորհրդանք այդ թեմայի մեջ մենք չենք հետազոտում, հա, ոնց ենք մենք կրթում, ինչքան ես հասկացա։ Մենք չգիտենք բովանդակային առում, բացի չոր վիճակագրական տվյալներից, մենք չգիտենք ինչա կատարվում մեր կրթական համակարգում, չունենք այնպիսի ինֆորմացիա, որը մեզ թույլ կտա թիրախային փոփոխություններ իրականացնել։ Օրինակ, չգիտենք աշակերտները սիրում են մաթեմատիկա, թե չէ։ Չգիտենք։ Կամ որ ռեգիոնում են ավելի շատ սիրում, որում ավելի քիչ։ Որ ռեսուրսները ուղենք այն ռեգիոնին կամ այն տարածքին, այն դպրոցներին, որտեղ որ այդ խնդիրը ավելի սուր է։ Օրինակ, այդպես ինֆորմացիա մենք չունենք։ Իսկ որտեղից մենք որտեղից պետք է ունենանք այդ ինֆորմացիան։ Դրանք հետազոտական ծրագրեր են, ծավալուն, որոնք որ պետք է իրականացվեին ում կողմից։ Ամենատարբեր այստեղ պատասխանատուներ, այսպես ասած, կան, բնականաբար սկսած կառավարությունից վերջացրած մասնավորով ու հանրային դաշտում աշխատող կազմակերպություններով, ՀԿ-ներով, հիմնադրամներով։ Մենք ունենք մի այդպիսի հետազոտություն, որը արվում է։ Ինքը տվյալների մեծ բազա տալիս է, 2003 թվականից 4 տարի մեկ անգամ արվում է, TIMSS-ն է, որը որ հենց մաթեմատիկական եւ գիտության, այսպես science-ի բնագավառում մեծ ուսումնասիրություն է իրականացնում 5000 աշակերտի շրջանակներում, բայց դրա երկրորդային վերլուծություն չի իրականացում, այսինքն այն վերլուծությունը, որը կպատասխաներ այդ իմ տված օրինակ հարցերին։ Կրթության հայեցակարգ որպես այդպիսի, կրթության զարգացման ծրագիր որպես այդպիսին դրված չի օրակարգում, բայց դա ամենակարևորագույն փաստաթղթերից մեկն է, որը տալիս է շատ կոնկրետ վճռորոշ հարցերի պատասխաններ կամ գոնե հնարավոր մոդելներ, որին հետևելով արդեն բարձրագույն ուրեմն այսպես մասնագիտական հանրություններ փորձում է լուծել այսպես պետության կողմից դրված կոնկրետ հարցադրումները։ Ընդ որում այստեղ խնդիրը նա այն չի, որ չկան ընդհանրապես, կան 2-3 ուսումնասիրություններ։ Մի երկուսը ես եմ ինքս արել, մեկը արել է բաց հասարակությունների հիմնադրամը, բայց դա բավարար չի ինքը, որտեղ շատ ավելի մեծ ծավալի տվյալներ ու ինֆորմացիա ունի իր մեջ։ Այստեղ այս համակարգի երկրորդ կտորն է գալիս, որ պետք է աշխատի։ Ընդհանրենք մենք ունենք լավ մեթոդական հենքով հետազոտություն։ Ամենայն հավանականությամբ շատ կան նման հետազոտություններ, որոնք օրինակ միջազգային կազմակերպությունների կողմից են իրականացվել, բայց ով պետք է այդ հետազոտությունը առաջ տանի։ Որտեղ հետազոտությունը, որ կազմվում, տրամադրվում է հիմնական օրինակ պատասխանատուն, ընդհանրեն քաղաքականություն մշակողին, ինքը եւ դա ոնց որ աշխարհի կանոնն է, ինքը մնալու է այդ դարակում, եթե իր հետևից գնացող չկա։ Այստեղ արդեն ինստիտուտներն են, որոնք bottom up են աշխատում, ներքեզ վերև են աշխատում։ Պետք է լոբիստական լուրջ աշխատանք տարվի ամեն հետազոտությունից հետո։ Մենք ունեցել ենք կարճ փորձ նման աշխատանքի, երբ որ ուսումնասիրություն ենք իրականացնում Երևանում ներառական կրթության մոդելի վերաբերյալ, մենք մոդել էինք առաջարկել, բայց որպեսզի մենք հասնելով նկատեմ հետազոտական թիմը, բայց որպեսզի դա հասներ իր նպատակին, մենք ստեղծեցինք մի հատ ասոցիացիա, որը մինչև հիմա որոշակի գործունեություն ծավալում է, կոչվում է Ներառող կրթություն ազգային ասոցիացիա։ Հավաքեցինք այնտեղ 12 հոգուց կազմված խորհուրդ, որը հիմնական շահառուներին էր ներառում։ Ու այս խորհուրդը ասաց, որ այս փաստաթուղթը իր համար ավետարան է։ Սրանով ինքը այսպես է պատկերացնում, այնտեղ չկար կառավարությունից պետական ներկայացվածություն չկար այնտեղ։ Դրանից հետո այդ փաստաթուղթը սկսեց դանդաղ աշխատել։ Միանգամից չէ բնականաբար, բայց մինչև հիմա որոշ դրույթներ, որոնք որ դրանով առաջարկվել են, քիչ-քիչ իրականացվում են։ Բայց դա եղել է դա քաղաքական process է ըստ էության։ Դրա համար հետազոտությունը իրենով ինքը անիմաստ ու անօգուտ բան է, եթե փաստը ուղղակի թղթի վրա է։ Այն դրա վրա, դրանից հետո, դրա հետևից պետք է գնան քաղաքական/քաղաքացիական process-ներ, հակառակ դեպքում ոչ մի հաջողություն չի լինելու։ Այդտեղ մենք բաց ենք թողնում։ Իսկ ո՞րն է խնդիրը, խի մեր մոտ այդ process-ները չի գնում։ Իսկ ինչի ասոցիացիան չի աշխատում իր ամբողջ ուժով հիմա։ Ինչի՞ չի աշխատում։ Չենք կարող պայմանավորվենք։ Ում հետ։ Իրար հետ։ Հա։
Կրթության ոլորտի մասնագետները իրար հետ չեն կարողանում պայմանավորվել։ Կոնկրետ այդ դեպքով ես ասում եմ, դա ոչ միայն կրթության մարդիկ են։ Այդտեղ կրթությունը նախաձեռնել էր, բայց այնտեղ կային ծնողական կազմակերպություններ, կրթական մասնագետներ, չի ստացվում բավարար երկար ժամանակ, ոնց որ բանալի պահն է այս ամբողջ գործի, ոնց որ ասացի մինչև մեր խոսակցությունից, չեմ սիրում ասել, որ ազգային առանձնահատկությունը, բայց ոնց որ թե տենց բան կա, որ մենք չենք ուզում զիջել մի բան, որպեսզի մի քիչ համբերենք ու բոլորս ավելին ունենանք։ Կոմպրոմիսի չեն կարող գնալ։ Ես ասում եմ, դա նույնիսկ կոմպրոմիսից կես է, կոմպրոմիս կես կոմպրոմիս է, որտեղ ես հիմա մի բան կզիջեմ, բայց մենք երկու քայլ կգնանք առաջ միասին ու մենք իրար հետ արդեն ավելի շատ կունենանք։ Բայց դա չի լինում։ Ձեզանից յուրաքանչյուրը հնարավորություն ունի լայքելու այս տեսանյութը, գրելու մի քանի մեկնաբանություն, բայց ամենակարևորը տարածելն է տեսանյութը բոլոր հնարավոր եղանակներով։ Ռեպոստ արեք այս տեսանյութը ձեր մի քանի սոցիալական ցանցերում, ուղարկեք ձեր այն ընկերներին, որոնց անհրաժեշտ է գիտակցել այն, ինչի մասին խոսվում է տեսանյութում, ուղարկեք այս տեսանյութն այն հայ ինֆլուենսերներին կամ բլոգերներին կամ հասարակական գործիչներին, ովքեր կարող են կրթական օրակարգը հանրաճանաչ դարձնել տեղեկատվական դաշտում։ Համազրո խնդիր է ուսուցիչների ծանրագույն վիճակը։ Ֆինանսական։ Եվ ֆինանսական եւ մասնագիտական։ Եվ մեկը մյուսից բխում է, եւ մեկը մյուսի հետ շահ կապված է հավի ձվի սկզբունքով։ Իրենք երբևիցե չեն կարողանա համոզել հանրությանը, որ իրենք արժանի են ավելի բարձր աշխատավարձի, քան դեռ հանրությունը համարում է, որ իրենց աշխատանքի որակը ցածր է։ Իրենք չեն կարողանա շատ ավելի բարձր որակ ապահովել, քանի դեռ հանրությունը համարում է, որ ուսուցչին կարելի է կոպեկներ վճարել եւ ներգրավել իրենց այդպիսի ծանր աշխատանքի մեջ, որ առաքելություն է, որ ծառայություն չէ, առաքելություն է։ Եվ այդ շահ կապվածությունից եկող խնդիրները ուղղակի խեղդում է կրթությունը։ Բերում է նրան, որ ուսուցչական մեր համայնքը գնալով ծերանում է։ Երիտասարդները շատ քիչ են մտնում կրթական ոլորտ, շատ քիչ ուսուցիչներ ունենք։ Որոշ առարկաներից մենք ահավոր ծանր վիճակ ունենք։ Բնագիտական առարկաներից առաջնահերթորեն մենք չունենք ուսուցիչներ ֆիզիկայից, քիմիայից, կենսաբանությունից, մաթեմատիկայից։ Էլ չեմ ասում IT ոլորտի, որովհետև մարդիկ գիտեն, որ գնան դառնան ուսուցիչ, տուն չեն կարող։ Իհարկե, միայն այն մարդիկ, որոնք ինչ որ ապահովության զգացողություն ունեն, այլ աղբյուրներից գումար վաստակելու միջոցներ ունեն, դիտարկում են դա որպես հնարավորություն, եւ դա խնդիր է։ Սա պետք է ինչ-որ ձևով հանգուցալուծել։ Ճանապարհ կա, ճանապարհներ կան, տարբեր ճանապարհներ կան, սրա մասին պետք է շատ լուրջ մտածել։ Իսկ բացի նրանից, որ պետությունը պետք է իրանց աշխատավարձը բարձրացնել, այլ ինչ-որ ճանապարհներ կա։ Գիտեք, հիմա երևի վատ բան ասեմ, բայց այս պահին հիվանդությունը այնքան խորն է, որ այդպիսի պարզ ձևով, թանկ, բայց պարզ ձևով խնդիրը չես լուծի։ Խնդիրը կարող է ավելի բարդ դառնալ, այնք ավելի ծանր դառնալ, ինչու՞։ Որովհետև երբ որ դուք աշխատավարձները բարձրացնում եք, դուք այդ մասնագիտությունը անտեսվածից միանգամից դառնում եք շատ հետաքրքիր եւ ցանկալի։ Այդ պարագայում դուք ունենում եք միանգամից մի քանի խնդիր, եթե դուք ունեք ոչ բավարար բարձր չափանիշներ չեք բերել նշաձող այն մակարդակի, որ համապատասխանի այդ աշխատավարձին։ Դուք ստանում եք մեծ քանակությամբ ցանկացողների ներհոսք առանց որակի վերահսկողության հնարավորության։ Եվ մյուս կողմից այն մարդիկ, որոնք արդեն վաղուց ուսուցչության հետ որևէ աղերս չունեն եւ պետք է վաղուց լքեին այդ դասարանը եւ գնային այլ գործով զբաղվեն, հիմա կկարչեն միջև վերջ այդ մասնագիտությունից, որտեվ դա դարձել է այդքան ցանկալի եւ լավ մասնագիտություն։ Դա մեծ խնդիր է ստեղծելու մի անգամ։ Ուսուցիչները ստանում են շատ ցածր աշխատավարձ, դպրոցները ստանում են քիչ ֆինանսավորում, դա նկատի։ Մանկավարժական կադրերի, լավագույն կադրերը չեն ուզում դպրոց մտնել, որովհետև աշխատավարձը էլի ֆինանսավորման խնդիր է, ցածր աշխատավարձ է եւ ուսուցչի վարկանիշի խնդիր կա պետական մակարդակով, հա, վերաբերմունք ուսուցչի աշխատանքի նկատմամբ։ Այդ երկուսը կարող եմ ասել։ Իսկ օրինակ կրթության բովանդակությունը, այն ինչ որ մենք տալիս ենք երեխաներին, գրքերը, դասագրքերի ծրագրային խնդիրների բեռնաթափումը, որը ավելի շատ է, այնինչու նշեցի, որ բնագիտական առարկաներին չի հետաքրքրում երեխաներին, տեսական հատվածը շատ է, ուսումնական պլանով հատկացված ժամանականակը տվյալ առարկաներին ավելի քիչ է։ Ստացվում է, որ ուսուցիչը մտնելով դասարան փորձում է հասցնել այդ ամբողջ նյութը հանձնարարել, տալ աշակերտին
եւ արդեն այնտեղ աշակերտ այդ ծավալից խուսափելով կամ չի սովորում կամ մասնակի ուղակի հպանցիկ այդպես անցնում են։ Բայց ուսուցիչները հիմա երևի ամենացած էր աշխատավարձը։ Համաձայն եմ։ Ասում եմ, այստեղ բարդ խնդիր է։ Այն որ որոշ չափով բոլորի աշխատավարձը պետք է բարձրացնել, որտեղ հիմա ինքը անբարոյական ցածր է, դա փաստ է։ Բայց դա դեռ չի լուծի խնդիրը հիմնովին։ Չի դարձնի մասնագիտությունը հետաքրքիր եւ այսպես ցանկալի։ Ուրեմն դրանից ավելին է պետք, դրանից ավելի շուրջ կա ճանապարհ։ Ոնց որ թե առաջին քայլը արվել էր, բայց որքանից գիտեմ, որքանից տեղյակ եմ, այնքան էլ լավ չէր ստացվել, դա ատեստավորումներ, կամավոր ատեստավորումը, որը եթե ուսուցիչը քննությունները, որը մասնագիտական պետք է հանձներ եւ եթե ստացվում է իր մոտ ավելի բարձր աշխատավարձի հնարավորություն է ստանում, որքանից գիտեմ, այնտեղ կան բողոքներ, մի խոսքով ես հիմա չեմ ուզում դատեմ, որովհետեւ տեղյակ չեմ մանրամասներից եւ չեմ ուզում ուղղակի այսպես հայտարարություններ անել, բայց կարծում եմ, որ եթե այդ աշխատանքը ճիշտ կազմակերպվի եւ եթե ուսուցիչներին հնարավորություն տրվի այդպիսի ոնց որ բանը անցնելով, ստուգումը անցնելով մասնագիտական կարողանալ ավելի մեծ գումար վաստակել եւ հետո դա գնալով նորանոր չափանիշներ դնելով, բայց ոչ միայն ուղակի քննություն սահմանել, որտեղ դա անարդար է եւ անազնիվ, այլ օգնել եւ աջակցելով ուսուցիչներին, որպեսզի իրենք կարողանան հաղթահարեն այդ քննության։ Այսինքն վերապատրաստում ապահովել։ Արդյունավետ վերապատրաստում, թիրախային վերապատրաստումներ, փուլային վերապատրաստում, արդյոք փուլը վերապատրաստեցին, ինչ որ մի քննություն կամ նման մի բան ատեստավորում անցան եւ կարող են հավակնել ավելի բարձր աշխատավարձի։ Եվ հնարավորություն տալ բոլորին այդ ճանապարհով գնալ, ով կարողանա կգնա։ Միանգամից բոլորը չեն կարողանա։ Եվ չի լինի որ միանգամից, ասենք, պետական ծախսերը երկինք թռնեն։ Փուլ առ փուլ դա պետք է լինի, բայց շարունակել չծախսել ուսուցիչների աշխատավարձների վրա եւ հույս ունենալ, որ Հայաստանը կլինի աշխարհի քարտեզի վրա 20 կամ 30 տարի հետո, դա, գիտեք, ես կասեի, եկեք կոպիտ ասեմ, ապուշություն։ Ասեմ, ուսուցիչը վարձատրվում է մոտավորապես այնպես, ինչպես բժիշկը, այսինքն բավականին բարձր ու բավականին ստաբիլ ու բավականին հաջողակ։ Ուսուցիչ լինելը պատիվ է Ավստրիայում։ Մանավանդ միջին եւ բարձր դպրոցներում դաս տալը բավականին պատիվ է։ Ուսուցիչների մեծ ցուցակ կա, որոնք ուզում են աշխատել եւ մրցակցային է։ Ուսուցիչներին միջին եւ բարձր դասարաններում երեխաները կոչում են պրոֆեսոր, որովհետեւ իրանք աշխատանքային պրոֆեսորի կոչում ունեն, որովհետեւ համարվում է, որ երեխաներին կրթություն տվող մարդը, որը ի վիճակի է իդեաներ տեղափոխել երեխաների եւ դեռահասների ուղեղում, դրա համար պետք է լինել յուրահատուկ մասնագետ, այսինքն պետք է լինել պրոֆեսոր։ Համարում եմ, որ Սիստեմը ավստրիական բավականին հաջող է, համարում եմ, որ գնահատվում են ուսուցիչները շատ, մի փոքրիկ, ասենք, սիտուացիաներ կա, որտեղ որ ասենք ինչ որ բան փոխվում է, օրինակ, որ ինտերնետի միջոցով եւ այլը, երեխաները ահագին նայում էին, թե ասենք ուրիշ ուսուցիչ ոնց է տալիս դասերը, որովհետեւ ասենք նույնիսկ նույն YouTube-ում դասեր կա, ուրիշը ոնց է բացատրում եւ այլը, բնականաբար կարող են գնահատել այս ուսուցիչը ավելի լավն է, այս ուսուցիչը ավելի վատն է, կոնկրետ երեխայի համար, կոնկրետ դեռահասի համար, թե ում լեզուն է նա ավելի լավ հասկանում, բայց ընդհանուր առումով ուսուցիչը շատ հարգված մասնագիտություն է ու բավականին սոցիալապես ահավոր եւ լավ վարձատրվող։ Իմ կարծիքով մի հիմնական խնդիր կա, որ երեխաները պետք է հասկանան, որ սովորելը դա աշխատանք է ու պետք է այդ աշխատանքը անեն։ Այսինքն առաջի դասարանցին պետք է իմանա, որ ինքը պետք է պարտավոր է սովորել եւ դա աշխատանք է եւ անպայման չի, որ իրեն դա հաճույք պատճառի, բայց պետք է հարվի դա եւ մինչեւ բարձր դասարանի մարդ պետք է հասկանա, որ դա աշխատանք է, որը պետք է հաստատ արվի եւ ավագ դպրոցում հատկապես դա պետք է լինի եւ բուհ գնացողը պետք է արդեն պատրաստ լինի ծանր աշխատանքին։ Իսկ այսօր մենք այդ խնդիրը չենք կարողանում լուծել։ Այսինքն երեխան պատրաստ չի աշխատել, բայց հասել է բուհ։ Իսկ կարող է այդ խնդիրը նրանից է, որ մենք չենք կարող այդ երեխային բացատրենք ինչի համար է ինքը սովորում, ինչի համար ինքը հաճախ դե բացատրողներ այդքան ունենք, բոլոր ծնողները կարող են դա բացատրել, երևի չէ։ Երևի ավելի շուտ պետք է ընդունենք, որ առավոտյան արթնացանք, պետք է գնանք աշխատելու։ Բոլորս պետք է աշխատենք, աշխատանքից վերադառնանք եւ ընտանիքով վայելենք մեր ընտանիքի հոգսերը, սերը եւ այլն, բայց
պիտի աշխատենք դրա համար ու բոլորս գնում ենք մեր գործը անելու։ Դա շատ կարևոր հատկություն է, որ ես այսօր շատ չեմ տեսնում, որ նույնիսկ դասախոսները արդեն այդ տնային տալ, պահանջել եւ տնայինի վրա, այսինքն հետադարձ կապ տրամադրել, այդ մշակույթը ոնց որ թե կորում է եւ ստացվում է, որ մենք ուղղակի հավաքվում ենք, հետո բաժանվում ենք իրարից եւ շատ հաճախ էս ինչ որ հետազոտություններ կա, որ երեխաները գնահատում են իրենց սոցիալական այդ շփումը բուհում կամ դպրոցում ավելի շատ, քան թե որ իրանք սովորել են ինչ որ մի բան։ Այսինքն ասում են լավ է, որ 80%-ը մոտավորապես գոհ է, որ սոցիալական շփումից։ Նետվորքինգ եմ ձևավորում։ Հա, նետվորկը, դե շատ կարևոր է, նետվորկը շատ կարևոր է իհարկե, որ ձևավորվի իհարկե, բայց դա պիտի լինի համենայն դեպս այն ինչ որ նպատակի շուրջ նետվորկը։ Դե դա sense tense ձևավորվելու է, եթե մարդիկ հավաքվել են ինչ որ միտեղ, նետվորկը ձևավորվելու է, ուղղակի պետքա իրանք ուրիշ ինչ որ բան ստանան։ Անհրաժեշտ է առաջինը, որ կրթությունը աշխատանքի հնարավորություն լինի, երկրորդը անհրաժեշտ է, որ կրթությունը մոտիվացիոն լինի, այսինքն ջահելը իմանա ինչի է ինքը դա սովորում, ոչ թե որ այս քեզ ասել եմ սովորի, այլ մանավանդ դեռահասային տարիքում կարողանա հասկանա, թե որտեղ պիտի օգտագործի այդ ամեն ինչը, եւ երրորդը, ինչը որ ինձ համար շատ կարեւոր է, դա ուսանող, դասախոս, գործատու կապը, որ պետքա խիստ ինտենսիվացնել Հայաստանում, ինչը որ այս պահին այդ տրիադան չի աշխատում։ Ինձ թվում է այնքան հաջող, ինչ որ ասենք Եվրոպայում կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այսինքն երեխան սկսում է գործ չանել, եթե մի անգամ չի անում դասը կամ հակառակ անում է դասը, գնում է դպրոց, ոչ ոք իրանից չի ուզում այդ իր արածը, չի հարցնում։ Այսինքն ստացվում է, որ ինքը իզուր է աշխատել, ոնց որ իր աշխատանքի արդյունքը ոչ մեկին պետք չի։ Չէ, կարելի է, չէ, կամայական մարդուն ստիպել, որ աշխատի, հետո արդյունքը դենքցել ու նա կսկսի չանել այդ գործը։ Այսինքն պիտի կարևորվի տված արդյունքը։ Էլ ինչ խնդիրներ մենք ունենք։ Մյուս խնդիրը երևի լեզվի իմացությունն է շատ կարևոր։ Մենք շատ հաճախ քարոզում ենք, որ այլ լեզուները մեզ պետք չեն, հատկապես ռուսերենը մեզ պետք չի, որովհետև դա կոմունիզմի լեզու է եղել, օրինակի համար, ինչ ասես գտնում են, բայց դրանով եթե նայում ես եվրոպացիներին, որ մենք ռուս կդառնանք։ Ну, ինչ որ մի բան խոսում են դրա մասին, հա, բայց դա այդպես չի, այսինքն լեզուն դա նաև աղբյուր է իմացության եւ սովորել ես, ասենք, եւ հայերեն իմացել եմ մեր բարբառը, 2 տարեկան հասակում իմացել եմ արդեն ռուսերեն խոսել, ծնողներս են ասել, հետո շախմատ եմ սովորել, իսկ 7-րդ դասարանում միայն գրական հայերենով սկսել եմ զբաղվել, ենել, ասենք, գրքերով, գրքային հայերենով, որտեղ մեր խոսում էին բարբառով։ Очень важно, опять, в гуманитарной области языки, язык собственной культуры, языки иностранные. И языки — это не просто умение разговаривать, это знание культуры и умение общаться. Ну и, конечно, технологическое, связанное с тем, что возможностью себя найти в различных областях, повышение стандартов, повышение вообще понимания. То, что начать сравнивать себя и стандарт, то есть уровня, которого хочется добиться, не только с внутренним, да, а вообще в международной. Себя оценивать и ставить цели и задачи того, какого уровня добиться. Ну, я имею в виду по каким-то и познаниям, и, не знаю, это может быть и дипломы, да, и там сравнивать себя просто не с внутренним. Просто производительность труда в Армении в 2,5 раза меньше, чем там в самых старых европейских странах. Լեզուն շատ կարևոր է։ Օրինակ ես հիմա շատ եմ, չգիտեմ, հիշողությունների մեջ ջղայնանում եմ, որ ասենք այն ժամանակ անգլերենը լավ չեն սովորացրել։ Դասատուները, ես հիմա հիշում եմ ինչ էին անում, իրենք չգիտեին այդ լեզուն, նույն չնայած ասում եմ, պարտաճանաչ դասերս արել եմ, բայց լեզուն չեմ իմացել։ Բայց արդյունքը չեք ստացել։ Արդյունքը չեմ ստացել, մինչև ասպիրանտուրա կարելի է ասել, որ անգլերեն գիրք չեմ կարդացել, մասնագիտական, ռուսերեն ահագի բան կարդացել եմ, բայց ասպիրանտուրայում, որ Մոսկվայի պետականում էի, այնտեղ չէր համարվում, որ ես ռուսական գրականություն պիտի կարդամ, որովհետև դա նորը չէր եւ աշխարհի ասածը չէր։ Միայն ռուսական գիտնականներին էր, իսկ լավ գիտնականների հոդվածները անգլերենում կային։ Եվ դրա համար սկսեցի կարդալ շատ եւ
տեսնել ինչ են ասում, ոնց են ասում, խոսել չգիտեի, բայց կարդում էի։ Ցավոք պետք է նշեմ, որ չնայած երկար փորձերին, այս փուլում մեզ չհաջողվեց հարցազրույցի շուրջ պայմանավորություն ձեռք բերել կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի կամ փոխնախարարների հետ։ Չեմ պատրաստվում որևէ մեկին որևէ բանում մեղադրել, միգուցե նախարարն ու նրա տեղակալներն ունեին օբյեկտիվ պատճառներ հարցազրույցներ չտալու, հայաստանյան կրթության ապագայի իրենց տեսլականով մեզ հետ չկիսվելու համար։ Ինձ թվում է, առանց Հայաստանի քաղաքացիների լայն շերտերի եւ Սփյուռքի ներկայացուցիչների ներգրավմանը կրթության ոլորտում անհրաժեշտ փոփոխությունների քննարկմանը որևէ իրական փոփոխություն հնարավոր չէ։ Հույսով եմ, որ այս տեսանյութը դիտելուց հետո նախարարությունը կմտափոխվի եւ հետագայում ավելի բաց կաշխատի անկախ լրատվամիջոցների հետ։ Մենք երկարաժամկետ ենք պլանավորում աշխատել կրթության թեմայի շուրջ եւ մեզ երկար ժամանակ անտեսելը պարզապես անհնար է։ Ամեն ինչ անիմաստ է, եթե մենք չգիտենք ուր ենք գնում, այսինքն կրթական համակարգը պետք է հստակ իմանա ինքը ինչ է ուզում արտադրի, ինչ նպատակների է ուզում հասնի 10 տարի հետո, 20 տարի հետո։ Եթե այդ տեսլականը չկա, եթե մեր տեսլականը սահմանափակվում է նրանով, թե մենք ինչ անենք այս տարի, որ մեզ գործից չհանեն, մեզ նկատի ունեմ կրթության համակարգի ղեկավարներին, նախարարության աշխատողներ, ինչ որ վարչության պետեր եւ այլն, կոնկրետ մարդկանց մասին ընդհանրապես չեմ ասում, որովհետեւ ես երբեք չեմ աշխատել կրթության նախարարության հետ։ Իսկ իրանք ոչ մի ձև ձեր հետ ոչ մի կապ չեն եկել։ Մենք աշխատում ենք բարձր տեխնոլոգիաների եւ արդյունաբերության նախարարության հետ։ Իրանք ավելի ճկուն են շատ հարցերում, իրանք հետաքրքիր նախագծեր ունենում են, բայց կրթության նախարարության հետ այնց առնչություն չի եղել։ Բայց դուք ես տարբեր մարդկանց հետ եմ շփվել, կներես, որ ընդհատում եմ այս հարցի շուրջ։ Ես այսօր էլ մենք ունեցել ենք քննարկում մի հատ նորմալ մեծ կազմակերպության հետ, ու ես ասացի, որ մի հատ ծրագիր նշեք, որ մեր կրթական համակարգում ծրագրավորող է պատրաստում, ինձ ասացին ACA, ուրիշ ոչ մի բան չնշեցին։ ACA-ը ես տենց միակ բանն է, որ գիտեմ, որ այդտեղ լավ է, մնացածի տենց անուն չեմ ուզենա տամ, որտեվ համոզված չեմ, որ լավ է։ Ես ուզում եմ հասկանալ, ոնց կարա տենց բան լինի, որ կրթության նախարարությունը կրթական ծրագրի հետ, որ ամենալավագույնն է երևի թե Հայաստանում, ոչ մի ձև չի առաջվելի։ Ոչ մի ձև չի փորձել ձեզ հարցնի, ասենք դուք ինչ կարիքի ունեք, տենց բան չի եղել։ Չէ, եթե չեմ սխալվում, ընդհանրապես չի եղել, կարող է ինչ-որ կոնտակտներ մի, չգիտեմ, 3-4-5 տարի առաջ եղել են, որ ես դրա մասին չեմ իմացել, բայց հարցը նրա մեջ է, որ եթե ես թվարկեմ ACA-ի գործունեության խնդիրները ու challenge-ները, որ մենք ունենք, մարտահրավերները, կրթության նախարարության հետ կապերի բացակայությունը top 100 challenge-ների մեջ չի լինելու, այսինքն չկա ու լրիվ օքեյ եմ դրա հետ։ Այսինքն կարիքը չի։ Չէ, կարիքը չկա, այս պահին չկա, այսինքն եթե մենք ունենանք նենց կրթության համակարգ, որտեղ մենք անհրաժեշտ մասնիկ ենք լինելու, ես իհարկե դրա կարիքը շատ կզգամ։ Ես հիմա չեմ զգում, որ ACA-ը ինչ որ բանի մաս պետք է լինի։ Ես զուգաստիր, որ դուք պատրաստում եք ավելի շատ ծրագրավորող, քան մեր բոլոր համալսարանները այդ ոլորտի իրար հետ միասին։ Այսինքն sense tennis դուք մասնիկ եք կրթական համակարգի։ Նկատի ունեմ, մենք շղթայի մաս չենք, որ մենք ինչ որ process-ի մեջ պետք է մտնենք, թե չէ ինչ որ կատաստրոֆա կլինի կրթության նախարարության գործունեության մեջ։ Այսինքն մենք տեսնում ենք խնդիր, մենք հələ որ կարողանում ենք լուծել այդ խնդիրը ինքնուրույն։ Ինքնուրույն ասելով չի կարելի ինքնուրույն լուծել, մենք լուծում ենք այդ խնդիրը լավագույն դասավանդողներին ներգրավելով, լավագույն գործատուներին ներգրավելով, լավագույն ուսանողներին ընտրելով։ Այսինքն այդ էկոհամակարգը մեր շուրջ ստեղծում ենք, որ մեր ծավալներով այդ խնդիրները կարողանանք լուծենք։ Ես ավելի շատ տեսնում եմ, որ ինչ որ մի պա ACA-ը դառնալու է այլընտրանք ավելի շատ կրթական ոլորտում ինչ որ հաստատությունների համար, այսինքն ես տեսնում եմ, որ մի քանի տարի հետո կամ մյուս տարի ACA-ը դառնալու է ավելի ֆորմալ կրթության մատակարար եւ մենք ոչ թե կես տարվա կամ 7-8 ամսվա ծրագրեր ենք առաջարկելու, մենք առաջարկելու ենք 1.5-2 տարվա ծրագրեր եւ ապացուցելու ենք, որ նույն ֆունդամենտալ գիտելիքը, նույն ունակությունը սովորել մենք կարող ենք սովորեցնել ավելի արագ ու ավելի արդյունավետ։ Այսինքն համալսարանները, որ մենք հիմա ունենք, առնվազն 4-5-6 տարվա փոխարեն մենք առաջարկելու ենք շրջանավարտներին, դպրոցների, իրանք ավելի արագ ծրագիր անցնեն, հաշվի առնելով, որ իրանք
մի մասը տղամարդիկ նաև բանակ են գնալու, փորձենք ավելի ինտենսիվ իրանց ծրագիր տանք եւ պատրաստենք աշխատաշուկային։ Համասարանները չպետքա վերանան այդ սցենարում։ Համասարանները պետքա ավելի շատ ջանք, ռեսուրս, ֆինանս ներդնեն գիտության մեջ, լաբեր ստեղծեն, գիտելիք ստեղծեն եւ զգալի մասը դպրոցի շրջանավարտների ուզենան զբաղվեն գիտությունով, ինչ-որ նոր բաներ հայտնաբերելով։ Իսկ եթե մենք մարդկանց պատրաստում ենք աշխատաշուկային, տվեք դա մենք անենք։ Այսինքն ավելի ճկուն համակարգ պետքա դա անի, որը կարա արագ ադապտացվի շուկայի մարտահրավերներին։ Բայց նրա համար, որ մարդիկ ուզենան զբաղվեն գիտությունով, իրենք պետքա գիտության մեջ ինչ-որ ապագա տեսնեն երևի։ Մենք պետքա իմանան այդ ընտրության մասին, որ այդպես տարբերակ կա։ Ես հիանում եմ գիտուժով, հիանում եմ այն ինչ անում է այդ համայնքը եւ այն արդյունքները, որը ունի այդ համայնքը մի տարվա ընթացքում, եւ եթե այդպես շարունակվի, գիտության մասին սկսելու են ավելի շատ խոսալ։ Եթե հիմա բոլորը ուզում են ծրագրավորող դառնան, կան գործիքներ, ոնց կարելի է մարդկանց դեպի գիտություն ուղղել։ Ես իմ տղան 2 տարեկան է, 2 տարեկան, 2 ամսական է, եւ մի գիրք էինք գտել իր համար, որի անունը Վիկտոր։ Վիկտոր Համարցումյանի մասին, կոմիքսներ են։ Հիանալի պրոդուկտ է, հիանալի կրթական պրոդուկտ է փոքր երեխաների համար, որովհետև տղաս նոր է սկսել ինչ-որ երկար նախադասություններ ասի, բայց իր ամենասիրած նախադասությունը այնա, որ կա մի աստղ, որը անվանել է հայ աստրոֆիզիկոս Վիկտոր Համբարձումյանի անունով։ Այսինքն այդ նախադասությունը ինքն հենց տպավորվել, որ ինքը ասում է այդ նախադասությունը ու զարմացնում է հայ ջիջի վարորդներին, հետո երբ նստած սկսում է այդ ռանդոմ բառ ինչ-որ ասել, բայց տպավորվել է մարդու մոտ։ Այսինքն նման բաներ կարելի է շատացնել, գիտնականների մասին ավելի հաճախ խոսալ եւ այլն եւ գնալով մարդիկ ավելի պոպուլարիզացիա էլի, Ընկերներ, ովքեր դեռ չեն բաժանորդագրվել ալիքին, խստորեն խորհուրդ եմ տալիս դա անել, որպեսզի բաց չթողնել մեր ապագա տեսանյութերը Հայաստանում տիրող իրական իրավիճակի մասին։ Կրթություն, բիզնես, փյուրք, ստարտափներ, կյանքը մարզերում, ընդհանրապես այն ամենը, ինչ վերաբերվում է մեր համատեղ ապագային եւ ինչի վրա դեռ պետք է աշխատել։ Մի շատ հետաքրքիր բան կարամ ասեմ տենց այն մարդկանց, ովքեր նոր են սկսում ու մտածում են որտեղ գնան սովորեն։ Նորանոր երեխեքի կբերենք մեր շարքեր։ Օգնում էի մարդիկ հարստանան, ես էլ մեջը փորձ էի հավաքում։ Կրթական վայրը շատ կարևոր է։ Վայրն է, որ ոգևորե ժողովրդին, աշակերտներուն։ Իսկ ո՞նց է ձևավորվել, որ մարդիկ մտածում են, որ դիպլոմա, դա նույն բանն է, ոնց որ կրթություն։